Սիրելի հայրենակիցներ, ներկա ապիկան իշխանությունները եւ նախկին դավաճանները երկիրը հասցրել են կործանման եզրին։ Վտանգված է բոլորիս ապագան։ Վիճակը օրհասական է։ Ազգային ազատագրական պայքարին բոլորիս մասնակցությունը կարևոր է։ Ազգային ժողովրդավարական բևեռը բոլորիս հրավիրում են ապրիլի 9-ին ժամը 18:00-ին Ազգային հրապարակում համապետական հանրահավաքի։ Բոլորիս մասնակցությունը կարևոր է եւ պարտադիր։ Ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապագա։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։